Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ նման գեղեցիկ ուզոր, որով կարող եք գործել գլխարկ, շարֆ, ժակետներ, ինչու՞ չէ պայուսակ, մի փոքր հաստ պարանի թելով, ուրեմն, ես արդեն հավաքել եմ, ուրեմն ուզորը բաղկացած է 4 օղակից, 4 օղակ լայնքը, 2 օղակ բարձրություն։ Ես արդեն հավաքել եմ, ուրեմն 36 օղակ եմ հավաքել, որպեսզի հիմա որ գործելուց կասեմ, հա՞։ Մի փոքր բարձրանում ենք, ռեզինկա, 1-1, 1 ուղիղ, 1 թարս և կվերադառնում։ Ուրեմն, քանի որ գործվածքի մեջ կա 2 տեսակի գործելու ձև, հա, ես ձեզ անպայման ցույց կտամ 2 տեսակի գործվածքով ինչպես կարող եք գործել։ Ուրեմն, դեռ գործում եմ ես ռեզինկա, այս մեկ շարքն էլ կգործեմ, ուրեմն, եթե գործում եք այսպես, մեկ ուղիղ, մեկ թարսը այսպես, ուրեմն գործվածքը առաջինը ցույց կտամ, իսկ եթե գործում եք արդեն այսպես մեջից, հա, և սա էլ թարսը գործում եք այսպես, այսպես, այսպես վերցնում եք, չգիտեմ տատիկական են ոնց որ ասում, ես միշտ այդպես եմ գործում, բայց այս մի գործվածքը որոշել եմ ինձ վրա պարապել, չգիտեմ ինձ թվում է, թե սա ավելի գեղեցիկ է, բայց ոնց որ նույն գործվածքն է, ուղղակի որոշ ուզորներ կան, որ հարմար է, որ այսպես գործեք։ Մի քիչ դժվարանում եմ, որովհետև ես ինձ ինչ հիշում եմ, գործել եմ այդպես, ուղիղ, մեկ թարս, հիմա գործում ենք ուզորը, ուրեմն առաջինը գործում կամ հանում ենք ինչպես որ ձեզ հարմար է, ուրեմն սա ես ցույց եմ տալիս այն մարդկանց համար, ովքեր թարսը գործում են այսպես, իսկ ուղիղը այսպես, հիմա մեկը հանեցինք, երկուսը, երկու օղակ այսպես տակից, երկուսը միասին հանում եք, սա քանի որ գործված է ուրիշ ձև, հա, ուրիշ գործվածքի ձևն է, սա այսպես է, հանում եք, պտտեցնում եք այսպես, նորից այս երկուսը վերադարձնում եք այս մյուս շողին, հիմա այս երեքը միասին վերցնում եք, չեք հանում, մեկը գործեցիք, թելեք վերցնում, կրկին նույն անցքից գործում եք երրորդը, այսինքն 3 հատ վերցրեցինք, մեջից 3 հատ գործում ենք, մեկ ուղիղ, նորից ներքևից, ոչ թե այստեղից չեք վերցնում բացարձակ, ուզորը հենց դրանում է կայանում, վերցնում եք ներքևից, սա պտտեցնում եք, նորից հետ եք տեղադրում մյուս շուղին և երեքը միասին մեկ գործում եք, հանում, չեք, սա չեք հանում, թելեք վերցնում,
գործում եք երրորդը, այսինքն 3-ից 3 եք անում։ Նորից ուղիղ։ Հիմա կրկին 2 հատ շրջում եք, հետ եք, այսպես եք հետ տեղադրում, այսպես, երկուսը, առանձին հետ չեք տեղադրում, միասին, ձա արդեն ոնց որ նայում եք, ոնց որ ինչ-որ, որ տեսնեք ես տեղ ինչ-որ սենց իրար պատատված են, դա է հենց ուզորի իմաստը, վերցնում եք 3 հատը, 1, թել և 3, ուրեմն ընթացքում պարտադիր հետ եք գնում, որովհետև ես 3 գործել ընթացքում անընդհատ այդպես խոսքով էին գնում և մի անգամից 1 հատ էի հանում էստեղից, դա շատ կարևոր է, եթե 1 հատ եք հանում, թե կուզ ընթացքում հետո կտեսնեք, որ ես ինչ-որ պակասում են ուղակները, ուրեմն այսպես 1 ուղիղ, նորից հանում եք, սա շրջում, նորից հետ եք վերադարձնում, վերցնում եք 3 հատը, 1 հատ հանում եք, թել, նորից, 1 հատ գործում եք, մեկ ուղիղ, սա նոր սկսվողների համար շատ բարդ ու զոր է հանդիսանում, հանում եք, շրջում, հետ եք վերադարձնում, այսպես, 3-ից 3, մեկ ուղիղ, որ վիդյոն շատ չգնա, հիմա գործը մինչև վերջ, ուրեմն այստեղ արդեն մնացել է 3 հատ, գործում ենք 3-ն էլ ուղիղ, հաջորդ շարքը, թարս կողմը, գործում ենք բոլորը թարս, բոլորը, ուրեմն, ես հիմա կգործեմ մյուս թարս տեսակը, որ դես ցույց տամ հիմա մյուս գործվածքի ձևը, հիմա թարսը գործում եմ այսպես, այստեղ պարտադիր ուշադիր ենք լինում, հիմա գործում ենք հաջորդ շարք, հիմա ցույց եմ տալիս մյուս գործվածքով գործողների համար, ուրեմն մեկը հանում ենք կամ գործում, ես սիրում եմ գործել, որտեվ հանած մի տեսակ էստեղ ինչ-որ շատ է թույլ, գործում ենք 2 ուղիղ, 1, 2, քանի որ ուզորները իրար մեջ են, հիմա արդեն նայեք այսպես են նայում, հանում ենք 1, 2, շրջում ենք 2-ը, նոր սկսում գործել, մի անգամից 2-ը հանում ենք, սա պետք չի ուղել, որովհետև սա արդեն գործվածքը այսպես է, նորից հետ ենք մտցնում, վերցնում ենք 3-ը, 1, նորից, 1 ուղիղ, հիմա կրկին ցույց տամ,
Ուրեմն 3-ը նայում են այս ուղղությամբ, որ դուք ուղիղ այսպես գործեք։ Հիմա 1 2 հանում եմ։ Երրորդը չեմ փոխում, որովհետև երրորդը այսպես էլ պետք է մնա։ 1 2 այսպես հետադարձ։ Ուշադիր եղեք, ինչպես եմ ես հետո ցնում շուղերի մեջ, հա։ Հիմա ներքևից վերցնում եք 2-ը։ Մի փոքր ասեմ երկարում աշխատանքը, հա։ Վերցնում եք 2-ը եւ դարս կողմից, հա, ոնց որ հետևի կողմից նորից տեղն եք ուցնում։ Հետո 3 հատ այսպես։ Մեկ ուղիղ։ Հիմա մեկ անգամ էլ ցույց տամ։ Հանում եք, շրջում եք, ներքևից 2-ը վերցնում եւ տեղափոխում։ 1 2 3 1 ուղիղ։ Մինչև շարքի ավարտը գործեմ, վերադառնում։ Շարքը գործեցի։ Ես էստեղ մի քիչ արդեն սխալներ արեցի, ուղղեցի, անընդհատ շփոթում մեկ հատ եմ հանում, այստեղ պետք է դա շատ ուրախալի լինեք, վերջին ինչպես միշտ թարս։ Ասեմ, մյուս գործվածքի համար, ովքեր որ տատիկական են, հա, գործում, այդպես են ասում, շատ-շատ դժվար է, երկար է լինում, արդեն բարձ է։ Եթե ուզում եք ավելի կարճ գործեք, այդքան երկար չձանձրանաք, պետք է ուրեմն սովորեք գոնե թարսը այսպես, թեկուզ եւ դանդաղ, բայց այսպես, որ այդքան չտանջվեք։ Այստեղ անպայման ուրախալի ենք լինում, իրար մեջ են իրանք։ Հիմա հաջորդ շարքը։ Այսօր ինչ-որ ֆոկուսը լավ չի։ Նայեք, ուրեմն սա առաջին գործվածքն է, հետո գալիս է սա, իրար մեջ։ Հիմա հաջորդ ուզորի շարքը, հա։ Գործում ենք ինչպես առաջինը։ Մեկ հանում կամ գործում։ 2-ը վերցնում ենք, շրջում, նորից հետ։ Երեքից 3, այսպես։ 1 ուղիղ։ Նորից 2-ը անում ենք, սա շրջում, հետ ենք տեղադրում։ 1 2 3 Նորից 1 ուղիղ, այս 1 ուղիղը որ տեսնեք, այստեղ մեջտեղ են գնում։ Հիմա նորից 2-ը հանում ենք, ուղիղ։ Ուրեմն գործում ենք ինքներս, երկու շարք գործեմ, հա, վերադառնամ։ Ուրեմն մի քանի շարք արդեն գործեցի, նայեք։ Ներ ֆոկուսի հետ այսօր ինչ բան այնտեղ։
Այսօր այսքանը, սիրելիներս, եթե հավանեցիք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգի կոճակը, որպեսի կարողանաք հետևել հաջորդ տեսանյութերին։ Իսկ այսօր այսքանը, պակա։